Հարգելի խորհրդարան, մենք երեք թևակուխում ենք ստանդարական բարեփոխումների եզրափակիչ փուլ, և շատ կարևոր է փաստաթղթին համարժեք լուրջ բովանդակային քննարկումը։ Այս հարցում անլուրջ վերաբերմունքը բացարձակապես անթույլատրելի է։ Սահմանադրությունը խաղի համընդհանուր կանոններ են, որոնցով ապրելու են առաջիկա տասնամյակներում բոլորը, և այո ասողները, և ոչ ասողները, և ընդդիմությունը, և իշխանությունը։ Այնպես որ սխալ է այս հարցում ջրբաժանը ընդդիմության և իշխանության միջև տեղադրելը։ Դաշնակցությունը ընդդիմություն է և համոզված վճռական ԱՅՈ-ի կողմնակից ու խորհրդարանական համակարգին կողմնակից։ Բայց մենք նաև պնդում ենք, որ լուրջ բանավեճերը, քննարկումները անհրաժեշտություն են։ Հայաստանում այսօր քիչ մարդ կա, ով փոփոխություն չի ցանկանում ու պահանջում։ Մեր կարծիքով դրական փոփոխություն հնարավոր է բացառապես համակարգը, մեխանիզմները խորքը արմատապես փոխելու, իշխանություն ապակենտրոնացնելու, կոլեգիալ որոշումներ կայացնելու, ընդդիմության դեր էապես մեծացնելու, դատական համակարգը անկախացնելու, ընտրությունների միջոցով պարբերաբար իշխանափոխություն իրականացնելու ճանապարով։ Մեր համոզմամբ նոր սահմանադրությունը աստվածի հիմքերը ստեղծում է։ Ցավոք, ոչ ասողները չեն մտնում բովանդակային քննարկումների մեջ հիմնականում։ Նրանց ոչը փաստացի ԱՅՈ-ի գործող սահմանադրությանը, որին ժամանակին ոչ են ասել։ Բայց դա իրենց գործն է։ Մի բան այնուամենայնիվ անթույլատրելի է։ Անթույլատրելի է մեր ապագայի համար, երբ որոշ քարոզիչներ փորձում են մեր քաղաքացիներին ներշնչել, թե իրենցից ոչ մի բան կախված չէ, միևնույնն է անցկացնելու են, իրենք անելու բան չունեն։ Հակառակը պիտի լինի քաղաքական ուժերի անելիքը, եթե այսօր մենք պայմանական ունենք 50% անտարբերներ, հիասթափվածներ, դժգոհողներ, որոնք կարծում են, որ իրենցից բան կախված չի, և 50% ովքեր դեռ հույս ունեն, իրենց քաղաքացի են զգում, ուզում են իրենց ձայնը լսելի դարձնել, մասնակցել, քաղաքական ուժի գործը պիտի լինի գոնե առաջին 50%-ի թիվը 2%-ով, 3%-ով նվազեցնել է, մյուսին ավելացնել է, և ոչ թե հակառակը, այլապես մենք կունենանք մի իրականություն, որտեղ ոչինչ չեն կարողանա անել։ Մենք վերջին շաբաթ-կիրակի օրերին ունեցել ենք 4 մարզերում 11 հանդիպումներ, մեր բոլոր հայտնի դեմքերը մասնակցել են այդ հանդիպումներին, մոտ 2000 մարդ ենք հանդիպել, ես հավատաքննիչ չեմ, և այո ասողներ կան, և ոչ ասողներ կան, բայց վստահեցնում եմ, որ մեր փաստարկները, մեր բերած հիմնավորումները նոր համակարգի առավելության մարդիկ շատ լավ լսում, տեսնում և ընկալում են։ Էլի մեկ բան ունեի ասելու, բայց դա չեմ հասցնի, շնորհակալ եմ։ Շնորհակալություն կանոնակարգի մեջ տեղավորվելու համար, պարոն Վարդանյան, այժմ Լևոն Դոխոյանը, նախապատրաստվի Արամ Մանուկյանը։